Վեհաշնորհ Տեր, գործընկերներ, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, ինչպես նշվեց, այսօր խոսելու եմ Հայաստանյաց Առաքելական եկեղեցու դիվանագիտական ժառանգության մասին, անցյալից մինչև ներկա, բայց հասկանալի է, որ այս ֆորմատով եւ այն ժամանակը, որ տրամադրված է, այս չափազանց հարուստ թեման հնարավոր չէ ներկայացնել, միայն ամփոփ ձևով կանդրադառնամ, բայց օգտվելով առիթից, Գերաշնորհ Տեր, առաջարկում եմ առաջիկայում ավելի հանդարտ պայմաններում կազմակերպել մի գիտաժողով, որը հենց այս թեմայով, հենց այս թեմայով, եւ վստահ եմ, որ եւ վստահ եմ, որ այս թեման չափազանց հետաքրքիր կլինի մեր լայն հանրության համար, բայց նաև օգտակար եւ ուսանելի կլինի բոլոր նրանց, ովքեր հետաքրքրվում են եւ ուսումնասիրում են եկեղեցու պատմությունը եւ միջազգային հարաբերությունները։ Հարգելի ներկաներ, գրեթե երկու հազարամյակ շարունակ Հայաստանյաց Առաքելական եկեղեցին եղել է հայ ժողովրդի ոչ միայն հոգևոր անկյունաքարը, այլ եզակի դիվանագիտական ներկայացուցիչ եւ միջնորդ տարբեր կայսրությունների եւ քաղաքակրթությունների միջև։ Նրա ժառանգությունը չի սահմանափակվում միայն աստվածաբանությամբ, այն տարածվում է պետականաշինության, մշակույթի պահպանման եւ միջազգային երկխոսության խորքերը։ Եկեղեցու դիվանագիտական ներգրավվածության արմատները, ակունքները սկիզբ են դրվել հենց 4-րդ դարում, երբ Հայաստանը առաջին ընդունեց քրիստոնեությունը որպես պետական կրոն Սուրբ Գրիգոր Լուսավորչի եւ Տրդատ երրորդ թագավորի օրոք։ Այդ պահից սկսած եկեղեցին անբաժան կապված էր հայ ժողովրդի ճակատագրի հետ, ոչ միայն որպես կրոնական հաստատություն, այլ մեր ինքնության, այլև ինքնության, մեր ինքնության պահապան եւ ներկայացուցիչ համաշխարհային ասպարեզում։ Միջնադարյան ողջ ժամանակաշրջանում հայ կաթողիկոսներն ու բարձրաստիճան հոգևորականները հաճախ հանդես են եկել որպես հատուկ բանագնացներ եւ միջնորդներ։ Նրանք նամակներ են գրել կայսրերին եւ պապերին, կողմնորոշում եւ ուղղորդում էին տվել հավատացյալներին Բյուզանդիայի եւ Պարսկաստանի բարդագույն դիվանագիտության պայմաններում եւ պաշտպանել են օտար տիրապետության տակ գտնվող հայերի իրավունքները եւ բարեկեցությունը։ Թերեւս այս ժամանակաշրջանի ամենանշանակալի, նշանավոր օրինակն է Ներսես Շնորհալի կաթողիկոսը, որի նամակագրությունը Հռոմի եւ Կոստանդնուպոլսի հետ արտացոլում է ոչ միայն աստվածաբանական խորաթափանցությունը, այլև քաղաքական եւ դիվանագիտական նրբագեղությունը։ Եկեղեցին դիվանագիտական ուժ էր, երբ մենք չենք ունեցել ոչ դեսպանատներ, ոչ նախարարություններ եւ ոչ էլ բանակ։ Այն բանակցություններ էր վարում հայ համայնքների անվտանգության շուրջ, պաշտպանում էր մեր սրբավայրերը եւ հայերի շահերը, երբ ոչ ոք չէր կարող կամ չէր ցանկանում այդ ծանր բեռը վերցնել իր վրա։ Օտար տիրապետության ողջ ժամանակաշրջանում հենց մեր եկեղեցին էր, որ մեր հիշողությունները, մեր ձայնը և մեր հույսը տարավ դեպի ապագա։ Մեր եկեղեցիներն էին, խաչքարերը և մեր նահատակներն էին, որ Հայաստանը կենդանի պահեցին միլիոնավոր մարդկանց սրտերում, Արարատյան հովտից մինչև աշխարհի տարբեր անկյուններ։ Պետականության բացակայության պայմաններում, երբ Հայաստանը բաժանված էր, մասնատված էր և ջնջված էր քաղաքական քարտեզից, եկեղեցին պահպանեց մեր ազգային գիտակցությունը գալիք սերունդների համար։ Օսմանյան ժամանակաշրջանում Կոստանդնուպոլսի մեր պատրիարքը հանդես էր գալիս որպես էթնարխ, այսինքն հայ ժողովրդի ներկայացուցիչ սուլթանի մոտ։ Եվ այդ առաքելությունը հանդիսանում էր ոչ միայն կրոնական առաջնորդություն, այլև բանակցություններ և միջնորդություն հայերի շահերի պաշտպանության գործում։ Մեր եկեղեցու դիվանագիտական ներգրավվածությունը և աշխատանքը առանձնապես կարևորվեց մեր պատմության ամենաբարդ ժամանակաշրջանում, ամենաողբերգալի ժամանակաշրջանում, 1915-ից 23 թվականներին Հայոց ցեղասպանության ժամանակ, երբ եկեղեցին դարձավ միջազգային կոչի հիմնական ձայնը։ Գևորգ Հինգերորդ կաթողիկոսը ահազանգում էր աշխարհի բոլոր պետություններին հայերի հետ կատարվածի մասին։ Երբ կար ընդհանուր լռություն, եկեղեցին և ապաստարան էր, և դիվանագետ։ Ցեղասպանության սարսափներից հետո եկեղեցին կենսական դերակատարություն ունեցավ Թուրքում հայկական ինքնությունը պահպանելու գործում։ Ամենուրեք հիմնադրվեցին եկեղեցիներ, դպրոցներ, եկեղեցին պաշտպանեց մեր համայնքների շահերը և դարձավ միասնական ձայն պառակտված, մասնատված հայկական աշխարհում։ 91 թվականի Հայաստանի վերանկախացումը նոր լիցք և ազատություն հաղորդեց մեր եկեղեցու դիվանագիտական ներգրավվածությանը։ Երջանկահիշատակ Վազգեն Առաջինը, Գարեգին Առաջին կաթողիկոսները և այնուհետև Գարեգին Երկրորդ Ամենայն Հայոց կաթողիկոսը միջազգային ասպարեզում Հայաստանի ինքնիշխանության, արժանապատվության և գոյատևման հզոր ձայն դարձան։ Մեր եկեղեցին չափազանց կարևոր դեր կատարեց Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործում, Միացյալ Ազգերի կազմակերպությունում և միջազգային տարբեր հարթակներում, անսասան հավատարիմ լինելով, մնալով արդարության հանդեպ իր ստանձնած պարտականությանը և հանձնառությանը։ Եկեղեցին այս տարիների ընթացքում լուրջ դիվանագիտական երկխոսություն ծավալեց տարբեր երկրների հետ, Ռուսաստանից մինչև Միացյալ Նահանգներ, Եվրոպայից մինչև Լատինական Ամերիկա, Մերձավոր և Հեռավոր Արևելքներ, որպեսզի ապահովի, որ Հայաստանի և հայերի ձայնը լսելի լինի և հայկական շահը չարհամարհվի։ Բոլորիս հայտնի է, որ եկեղեցին նաև հսկայական մարդասիրական առաքելություններ է իրականացրել, հատկապես Սփյուռքում, ցուցաբերելով նյութական և բարոյական աջակցություն ճգնաժամում գտնվող մեր տարբեր գաղթօջախներում Եւ իհարկե չի կարելի այսօր չհիշատակել նաեւ Հայաստանեայց Առաքելական եկեղեցու առանցքային դերը Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին աջակցության պարագայում։ Եթե ամփոփենք, եկեղեցին միշտ կամուրջներ է ստեղծել, ձգտել է երկխոսություն ծավալել տարբեր մշակույթների եւ քաղաքակրթությունների միջեւ եւ իր ջանքերն է գործադրել, որպեսզի Հարավային Կովկասում խաղաղություն տիրի։ Հիմա մարդկությունը ապրում է չափազանց բարդ եւ ծայր աստիճան պայթյունավտանգ աշխարհում։ Կրոնական դիվանագիտությունը նորից պահանջված է եւ առաջնագծում է, քանի որ միջազգային հանրությունը փնտրում է բարոյական ուղեցույց ներկայիս աշխարհաքաղաքական բիրտ եւ ցինիկ առճակատման պայմաններում։ Եւ այստեղ Հայաստանեայց Առաքելական եկեղեցին շատ բան ունի անելու իր հեղինակությամբ եւ պատմական իմաստությամբ նպաստելու հանդուրժողականության, երկխոսության եւ խաղաղության հաստատմանը։ Մինչ Հայաստանը դիմակայում է լրջագույն մարտահրավերների, տարածաշրջանային անկայունությունից մինչև մեր ինքնիշխանության եւ սրբազան ժառանգության սպառնալիքների, եկեղեցին այլ տեսակի դիվանագիտական աշխատանք է տանում, որը շատ ավելի խորն է գնում։ Նա պաշտպանում է ազգի հոգին եւ պաշտպանում է արդարությունը։ Եւ ինչպես նշեց Նաթան Սրբազանը, Վեհափառ Հայրապետի վերջերս Շվեյցարիա ելույթը հենց դրա վառ ապացույցն է։ Իհարկե, երբ խոսում ենք ժառանգության մասին, պետք է խոսել նաև ժառանգությունը պաշտպանելու անհրաժեշտության մասին։ Եվ բնականաբար այսօր շատ դժվար է չանդրադառնալ իշխանություններ, եկեղեցի ներկայիս փոխհարաբերություններին, գիտեմ, որ իմ գործընկեր դոկտոր Գասպարյանը հաջորդ բանախոսը հենց այդ թեմայով է խոսելու, ուղղակի մի քանի նկատառումներ։ Հիմա մեր հայրենիքում, ազատ եւ անկախ Հայաստանում, մենք ականատեսն ենք եկեղեցու ազդեցության եւ հեղինակության վրա հարձակումների։ Պետք է հարց տանք մեզ. ինչ տեսակի ազգ է, որ դուրս է գալիս իր հոգևոր հոր դեմ։ Սա է այն միասնությունը, որի համար մենք պայքարել ենք։ Սա է այն ազատությունը, որի համար մեր նախնիները զոհաբերել են իրենց կյանքերը։ Պետք է հստակ լինել։ Եկեղեցուն քննադատելը մեկ բան է, եկեղեցուն ահաբեկելու եւ քանդելու փորձերը ամբողջովին մեկ այլ բան։ Եվ սա կարմիր գծերի հատում է։ Պետությունը որևէ իրավունք չունի սպառնալու եկեղեցուն, ինչպես եկեղեցին չի ձգտում կառավարել պետությունը, բայց եկեղեցին ունի իրավունք եւ պատասխանատվություն այս մութ խավար ժամանակներում խոսել ճշմարտության մասին։ Հայաստանը իսկապես ապրում է խորը ճգնաժամի մեջ եւ գոյաբանական ճգնաժամի մեջ։ Պառակտումը երբեք լավ արդյունքների չի բերում, հատկապես հիմա, պառակտման ժամանակը չէ։ Ժողովուրդները այս պայմաններում միշտ համախմբվում են կայուն ինստիտուտների շուրջ, ոչ թե քանդում են այդ ինստիտուտները։ Հայաստանյաց առաքելական եկեղեցին քաղաքական կուսակցություն չէ։ Այն անցյալի գործիք չէ։ Այն մեր ազգային, հոգևոր և մշակութային շարունակականության կենդանի ուժ է։ Թուլացնել եկեղեցին նշանակում է թուլացնել պետությունը։ Մեր եկեղեցու դիվանագիտական ժառանգությունը չի ավարտվել։ Այն շարունակվում է այսօր էլ իր աղոթքներով, իր վկայությամբ և այո, իր խիզախությամբ այս մութ ժամանակներում ոտքի կանգնելու։ Թող աշխարհը տեսնի, որ հայերը մի ազգ են, որոնք հարգում են։ Հայերը մի ազգ են, որոնք հիշում են։ Հայերը մի ազգ է, որը պաշտպանում է իր հոգին։ Թող Աստված պահապան լինի Հայաստանի Հանրապետությանը և հայ ժողովրդին, թող նա պահապան լինի ամենայն հայոց հայրապետին և թող նա մեզ իմաստություն տա մնալու հայ, ոչ միայն անունով, այլ նաև հոգով։ Շնորհակալություն։